Շատ բաներ կան, որ չեն կարող այս բանին խոսել, որովհետև ուղակի հրապարակային չեն։ Սեղանին դրված գործերը շատ են, հանրայնացվողներն են քիչ։ Պատերազմից հետո առաջնային պլանում միջազգային իրավական գործընթացներն են։ Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի, մարդու իրավունքների եվրոպական դատարանում միջպետական վեճի քննությունը շարունակվում է։ Բարձր դատարան գանգատ նաև Ադրբեջանն է ներկայացրել։ Ներկայացրել ենք Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը ադրբեջանական գանգատի վերաբերյալ առարկությունները մեր։ Եվ սպասում ենք, ակնկալում ենք նաև ադրբեջանական կողմի ներկայացված դիրքորոշմանը մեր գանգատի առնչությամբ։ Հանկախացումից հետո սա առաջին դեպքն է, երբ Հայաստանը միջազգային իրավական գործընթաց է սկսել, եւս մեկը արդարադատության միջազգային դատարանում է։ Ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման կոնվենցիայի հիմքով ներկայացված պահանջը հիմնավոր է, ընդգծում է հայկական կողմը։ Դրանցով դատավարության վախփուլում կայացվել են միջանկյալ որոշումներ։ Ամփոփ կերպով ներկայացրել ենք 44 օրյա պատերազմի ընթացքում զոհ դարձած մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանություն, այսինքն խոսքը մեր մոտ 100 000 զոհի մասին։ Զոհերի նկատի ունեմ զոհված քաղաքացիական անձանց, թե վիրավորված, չգիտեմ, գերեվարված ռազմագերիների, գերեվարված անձանց։ Խոսում ենք տեղահանված մեր արցախահայերի մասին, իրավունքների մասին։ Պատերազմից հետո էլ արձանագրված դեպքերը, միջադեպերը մանրամասն ուսումնասիրվում են։ Մայիսյան ներխուժում, հայ ռազմագերիների շինծ ու դատավարություն, գազամատակարարման խափանում, բնակչության ահաբեկում, ռազմական հանցագործություններ, վանդալիզմ, թե Ստրասբուրգում ու թե Հաագայում հնարավոր բոլոր դեպքերով ներկայացվում են միջանկյալ միջոցներ, պահանջներ։ Հայաստանը ասում է, որ Ադրբեջանը տասնամյակներ շարունակ քարոզել է հակահայկականություն, ատելություն հայերի նկատմամբ, էթնիկ հայերի նկատմամբ եւ իր գործունեությամբ եւ իր քայլերով նպաստել է կամ նպատակ է ունեցել հայաթափել, օրինակ Արցախը, դա եղել է իրական սկսած թե խորհրդային ժամանակներից եւ թե ընդհանրապես հիմա դա տեսնում ենք։ Կարևոր աննախադեպ գործերից բացի ընթացիկ աշխատանքներն էլ քիչ չեն։ Անհատական գանգատներ, միևի վճիռների կատարում, ներպետական իրավական ակտերի, օրենսդրական նախաձեռնությունների քննություն, արբիտրաժում էլ գործեր կան ընթացիկ հաջողություններով։ Երկուսը ներդրումային վեճեր են, մեկը առևտրային։ Ներդրումային վեճերից մեկով լսումները ավարտվել են եւ սպասում ենք արդեն արբիտրաժի որոշմանը, տրիբունալի որոշմանը, եւ մենք ունեցանք նախորդ տարի մեկ գործով հաջողություն։ Գրասենյակը որպես առանձին կառույց վարչապետի աշխատակազմում 2019-ին է ձևավորվել։ Լիազորությունների շրջանակն ավելի ընդլայնվեց, պատերազմից հետո փոխվեց անվանումը։ Գործակցում են բոլոր գերատեսչությունների հետ Հայաստանի շահերը լավագույնս պաշտպանելու համար։ Լիազոր ներկայացուցիչը ըստ օրենքի օժտված է նաեւ լիազորությամբ բանակցություններ վարել կողմի հետ հարցը հաշտության, ուրեմն, համաձայնությամբ լուծելու համար, կամ առանձին դեպքերում անել միակողմանի հայտարարություն, ընդունելով, ուրեմն, ենթադրյալ թույլ տրված խախտումը եւ տրամադրելով հատուցում։ Դրանում է 20 տարին, որ Հայաստանը վավերացրել է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան։ Միջազգային իրավական հարցերով ներկայացուցիչի գրասենյակը հիմա ընդլայնվում է։ Գործող 4 վարչություններին կավելանա եւս մեկը, որը կզբաղվի բացառապես միջպետական վեճերով։